Սնունդ կյանքի համար 19 բեռնատար 400 տոննա մարդասիրական բեռով այսօր Երևանից ճանապարհվեց դեպի 7 ամսից ավելի շրջափակման մեջ գտնվող Արցախի հանրապետություն։ 60 տոննա շաքարավազ, 40 տոննա ձետ, 100 տոննա ալյուր, 80 տոննա մակարոնեղեն, 20 տոննա աղ, 12 տոննա մանկական սնունդ, 40 տոննա կաթի փոշի, 9 տոննա դեղորայք։ Այս օգնությունը հայկական կողմը փորձելու է Կորնիձորից ռուս խաղաղապահների միջոցով հասցնել Արցախ։ Դիմելենք ռադա խաղապահ ուժերին հումանիտար աջակցությունը Լեռնային Ղարաբաղ առաքելու նպատակով։ Սնունդ ուղարկելու տեսանկյունից հումանիտար բնույթի ապրանքի տեղափոխման հետ կապված հուսանք որ խնդիր չի առաջանում։ Արդյոք կա պայմանավորվածություն ռուս խաղաղապահների հետ կամ երկխոսություն եղել է ադրբեջանական կողմի հետ, որ հումանիտար օգնությունը կհատի Հակարիի կամրջի ադրբեջանական անցակետը։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչը հստակ չպատասխանեց այս հարցին։ Այս իրավիճակում երաշխիքների մասով կարծում եմ ավելորդ է խոսել, որտեղ այս պահին մենք ռուս խաղաղապահների հետ մենք մշտական կապի մեջ ենք, աշխատանքային մշտական կապը պահում ենք։ Արցախ ուղարկվող բեռնատարները բացվեցին Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դիվանագետների ներկայությամբ։ Արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանն էր հրավիրել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների և միջազգային կառույցների ներկայացուցիչներին։ Քաղաքագետ Արմեն Հովանիսյանը կարծում է, որ այս քայլը ուղղակի փորձ չէ, հստակ պայմանավորվածություն կա ռուսական կողմի հետ բեռներն Արցախ հասցնելու մասով։ Կարծում եմ, որ Փաշինյանի այս վերջին 2-3 շաբաթները այսպես ամբրնած բոսիկ ռուսահամետությունը բոլոր հարցազրույցներում եւ այլն եւ ռուսական դերի շեշտումը եւ այն, որ եթե ռուսները գնան իբր ցեղասպանություն կլինի, այդում պատմական փաստերի խեղաթյուրումը իբր 15-ը այն պատճառով եղավ, որ ռուսները գնացին տարածաշրջանից, չնայած պատմականորեն, եթե նայենք առաջին աշխարհամարտի քարտեզը 15 թվականի ապրիլի դրությամբ, կտեսնենք ռուսները ոչ թե գնում էին, այլ առաջ էին գնում, մոտենում էին արդեն փաստորեն դեպի եվրոպական մասերին համարյա հասնում։ Պաշտոնական Երևանի այս քայլը Բաքուն արդեն սադրանք է որակել, բայց ըստ հայկական կողմի առաջնային նպատակը առաքելությունը տեղ հասցնելն է։ Նախքան Հայաստանի կառավարությունը կհայտներ, որ Արցախին հումանիտար օգնություն տրամադրելու որոշում է կայացրել, Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայությունը պնդեց, թե իբր հայկական կողմը Լաչինի միջանցքում տարբեր տրանսպորտային միջոցների կուտակմամբ սադրանք է նախապատրաստում։ Չեմ կարծում, որ Լեռնային Ղարաբաղում արդեն սովի եւ հումանիտար այս ծանր ճգնաժամի պայմաններում հումանիտար բնույթի ապրանքներ տեղափոխումը կարելի է սադրանք որակել։ Հակարիի կամրջի վրա ադրբեջանական դրոշի տեղադրման միջադեպից հետո հունիսի 15-ից է Արցախ սննդի մատակարարումը ամբողջությամբ դադարեցվել։ Արցախի 120 000 հայությունը գոյաբանական խնդրի առաջ է կանգնած, անգամ Կարմիր Խաչի միջազգային կոմիտե նահանգել է, որ Լեռնային Ղարաբաղում վիճակը սուր է, բնակչությունը բախվում է կենսական նշանակության դեղորայքի, առաջին անհրաժեշտության պարագաների, այդ թվում մանկական կաթնախառնուրդի պակասի։ Այսօր արդեն հեղինակավոր Freedom House-ը կոչով դիմել է Ադրբեջանին թույլ տալ Կարմիր Խաչին անհրաժեշտ մարդասիրական օգնություն հասցնել։ Արցախում հուլիսի 25-ից դադարեցվել է նաև հասարակական տրանսպորտի աշխատանքը, բենզին ու գազ չլինելու պատճառով օրեցօր սրվում է նաև ջրի խնդիրը։ Լաչինի միջանցքը դեկտեմբերից փակած Ադրբեջանը առաջարկում է աղդամով հումանիտար օգնություն տրամադրել արցախցիներին, միաժամանակ հայտարարելով, որ հայկական կողմը կտրականապես մերժում է այս առաջարկը։ Ինչու է Հայաստանի կառավարությունը միայն հիմա որոշել հումանիտար օգնություն ուղարկել Արցախ, ինչու դա չի արել օրինակ 2 շաբաթ առաջ։ Օրի և ժամկետի հետ կապված չեմ կարող ասել կոնկրետ ընտրության մասով, նույնը հնարավորի և անհնարի մասով։ Դուք տեսել եք հաղորդագրությունը փոխվարչապետի մասնակցությամբ երեկվա աշխատանքային խմբի, տեքստում կարծում եմ ամեն ինչ մանրամասն գրված է, գրված են, որոնք են իրավիճակը ներկայացված է, եւ ես դրա գրված է, թե ինչու է հումանիտար բեռը գնում հիմա։ Կառավարության այդ որոշման մեջ սակայն չի նշվում, ինչու է հիմա օգնություն ուղարկվում։ Միայն ընդգծվում է, որ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խումբը որոշումներ է կայացրել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը պարենային եւ բժշկական հրատապ հումանիտար աջակցության վերաբերյալ։ Այսօր ի դեպ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը տեղեկացրեց, որ դադարեցնում է մեկ շաբաթ առաջ սկսած նստացույցը, քանի որ համաժողովրդական շարժումը եւ մնացած բոլոր ջանքերն արդեն որոշակի արդյունք են ապահովել միջազգային ուշադրություն հրավիրելու եւ գործնական քայլերի մղելու հարցում։ Նշենք, որ 400 տոննա հումանիտար բեռն արդեն հասել է Հակարիի կամուրջ, սակայն դեռ պարզ չէ, կհաջողվի այն հասցնել Արցախ, թե ոչ։